Բանաստեղծություններ, որոնցից մեկը ներված է Մորոսի շատակին, ուղարկավորումից առաջ. Հրաժեշտ է, միթե հեշտ է թանկ ծնողին հանձնել հողին, կամ մտնել տուն դուրս գալ ազատ, ու չտեսնել մորն հարազատ, մայր հարազատ, դու էլ չկաս, մեր արցունքն ու սուկը վկա, հանգիստ քնած ես մեր առաջ, չունես ոչ հարց, ոչ էլ պահանջ, քո ողջ կյանքը վասկով անցար, 15 տարեկան հարց դարձար, տուն շինեցիր շուղի շուղին, բազմազավակ երոսուհի, չքնեցիր, չդատրեցիր, կարեցիր ու կարկատեցիր, քո մատներով ճկուն ու նուրբ, ոլորեցիր բամբակ ու բուրդ, մեզակցերիր մաքուր կոկիկ, ցավ ու քամին, չեկան մոտի, երկեր առար աշուղներից, քո երկի տակ մենք մեզացանք, բերքեր առար աշուններից, հուսնվելով զորեղացանք, մենք քո հավատն ու հույսն էին, քո երազանքն ու լույսն էին, երբ օր օրի հասակ առանք, ամեն մեկս մի վայր թռանք, ծերացար մեզ կարոտելով, օրը տանցավ հաղոթելով, մեր տան ավետարանի մոտ, դու դարձար մոմ, դարձար աղոտք, սպարվեցիր մոմի նման, մրմունջներդ երկինք թռան, զորավոր սուրբ, պինդ պահպանիր, իմ ցանցը ծվիր զավակներին, Ռոբերտ Էմա, Ալբերտ Գիմա, Աստված, Աստված, ո՞նց են հիմա, Ղարիբ Լալա, եկեք Բալա, բսրեք նորից տոնս ահա, կարոտ եմ ձեզ, Զավեն, Վազգեն, տեր մի գծիր օտարազգեր, քնքուշ գուրգեն, իմ ձակուկներ, Սուրբ Թուխմանուկ, քեզ կխնդրեմ, Աստված, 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 տեսնեմ մի օր տասին նստած իմ շուրջ բոլորը, ահա եկանք, մայր Բալասան, տասն ենք, դե ել, մի բան ասա, տես թորները քո 30 զարմացել են, որ չես խոսում, մայր, ներիր մեզ, մենք ուշացանք, կողքիդ չեղանք, քեզ չհասանք, թող լույս իջնի գերեզմանիդ, մաքրամաքուր անոշ մայրի, հրաժեշտ է, միթե հեշտ է թանկ ծնողին կանձնել հողին, կամ մտնել տուն դուրս գալ ազատ, ու չտեսնել մորն հարազատ. Աղջկաս հիշատակին, ամեն էյակ արևի տակ ապրելու տեղ ունի իր, դու ինչու քո իրավունքից չօգտվեցիր, լիլիթ լիլ, ամեն էյակ ունի կյանքի վայելքների բաժինն իր, գուցե քիչ էր քո բաժինը, խրվեցիր, լիլիթ լիլ, շուտով կգա, շուտով նորից գարուն կգա, կտարածի բույրը իր, քո փոխարեն ով կսիրի ծաղիկներդ, լիլիթ լիլ, ով կզուգի ուսին փռած դեղին ոսկեծամերն իր, մանր մարր խմբնդալով թռվրա ու խաղա լիլ, քո խնամքով էլով պիտի սերտի օրվա դասերն իր, քո փոխարեն ում կանչենք տուն արիհացքեր, լիլիթ լիլ, մայրդ ինչպես դասավորի տունը անի գործերն իր, որ չտեսնի քո շորերը, մասունքները, լիլիթ լիլ, չար է, դաժան բնությունն այս և սխալ է օրենքն իր, ծնողները ժարանք թաղեն, այս ինչ կարգ է, լիլիթ լիլ. Բանաստեղծություն ուրված որդուս նրա ծնվելու կապակցությամբ. Որդուս, իմ խնդություն, լավ ու համով, իմ թանգակին, դեղ ու ճարս, մխիթար իմ ոսկեծամով, փոքրի կրաշ, մին ու ճարս, նուրբ մատներդ բերամպուրեմ, աչուկներդ բաղ ու զուլալ, քեզ սիրելու մխիթարվեմ, մխիթար իմ, միակ ու լալ, լավ, երբ խաղում ես կամ թոթովում, ուրախ ճչով աղմկում ես, ինձ այնպես է հաճախտվում, որ այդ դու չես, դա ես եմ, ես, շուտ մեծացիր, մխիթարիմ, հազար հույս կա քեզետ, որդի, ելիր զավակ հավատարիմ ծնողների ժողովրդի, պիտի տեսնեմ ասես մի օր դպրոց գնալ ու տուն գալը, տեսնեմ ինչպես դարձար զինվոր ուտվեցիր սուրբ երդումդ, պիտի լինի ջայլացած արսանիկի պարեմ, պարեմ, խենթի նման գինովացած, ինչ չիմանամ, ինչպես պահեմ, ես ուզում եմ շուտ մեծանաս իմ թանգակին, դեղ ու ճարս, ոսկեծամիկ իմ գանգրավազ, փոքրիկ հրաշ, մինու ճարս։